Ողջույն բոլորին։ Այսօր առաջարկում եմ ձկան պատրաստումը եւս մեկ համեղ բաղադրատոմս, որը կարող եք ներառել ձեր ամանորի եւ Սուրբ Ծննդյան սեղանին։ Պատրաստվում է շատ արագ եւ ստացվում է շատ համեղ։ Անցնենք գործի։ Ներկայացնեմ բաղադրիչները, որոնք օգտագործելու եմ։ Այստեղ մեր գլխավոր բաղադրիչն է ձուկը, օգտագործելու եմ լավ քանակությամբ համեմ, սոխ եւ սխտորը ցանկության, դափնու տերև, սև հատիկավոր պղպեղ եւ համեմի սեմ եւ քացաղ։ Իսկ զարդարելու եւ ավելի տոնական տեսք հաղորդելու համար կօգտագործեմ լիմոն եւ նռան հատիկներ։ Տապակի մեջ կլցնենք համեմի սերմը եւ սև հատիկավոր պղպեղը, դափնու տերևը, սխտորը եւ սոխը։ Հիմա կկտրենք ձուկը։ Մոռացանշել, որ ձուկը նախապես աղարել էի։ Հիմա տապակի մեջ դնում ենք ձկան գլուխը եւ պոչը։ Իսկ մնացած կտորները այսպես իրար մեջ ենք անցկացնում, որպեսզի եփելու ընթացքում շատ չբացվի եւ ձուկը ամբողջական տեսքը պահպանի։ Վրայից ավելացնում ենք այնքան ջուր, որ ջուրը ծածկի, եւ երփում ենք մոտավորապես 10-ից 15 րոպե, մինչեւ ձկան աչքը դուրս գա։ Ձուկը շատ արագ է երփվում։ Մեր ձուկը, ինչպես տեսնում եք, արդեն պատրաստ է, խոհանոցում շատ հաճելի բույր է տարածվել։ Հիմա ձուկը լցնում ենք այն ամանի մեջ, տեղափոխում ենք այն ամանի մեջ, որի մեջ պետք է մարինացնենք։ Իսկ արգանակը քամիչով եմ անցկացնելու, քանի որ հենց արգանակի մեջ պետք է մարինացնենք մեր ձուկը։ Արգանակը քամելուց հետո թողնում ենք հովանա, հետո նոր ավելացնում ենք քացախը։ Մինչև մեր ձուկը եւ արգանակը հովանա, այստեղ մանր կտրատեմ համեմը։ Արգանակի վրայից ավելացնում ենք քացախը։ Եվ մանր կտրատված համեմը։ Մի հատ այսպես լավ խառնում ենք եւ ավելացնում ենք մեր ձկան վրա։ Մարինացվում են ամենը 1 ժամում։ Այս բաղադրատոմսը այնքանով է լավ, որ կարելի է տոնական օրերից մի քանի օր առաջ պատրաստել եւ թողնել սառնարանում։ Այդպես համը ավելի լավ է ստացվում։ Կթողնեմ սենյակային ջերմաստիճանում 30 րոպե, հետո կտեղափոխեմ սառնարան։ Մոտ 1 ժամից մեր ձուկը արդեն պատրաստ է եւ կարելի է մատուցել։ Բարի ախորժակ։